Բարի երեկո, եթերում Զինուժն է, բանակային անցուդարձն այս շաբաթ գերհագեցած էր։ Զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարի Տավուշի մարզ կատարած այցից մինչև զորակոչային տրամադրություններ, զորավարժություններ ու տոնական զորահանդես հարավարևմտյան սահմանագոտում։ Շաբաթվա զինվորական քրոնիկոնը նախ համարոտ և մեկ տեսաշարով։ Պարգևատրում մարտական դիրքում և զորանոցային բնակարանամուտ հյուսիսարևելյան սահմանագոտում գերագույն գլխավոր հրամանատարի այցը Տավուշի մարզ։ Հանրապետությունում շարունակվում է ամառային զորակոչը զինկոմիսարիատից դեպի հանրապետական հավաքակայան Զինուժի հատուկ անդրադարձը։ Նորակոչիկների բանակային առաջին քայլերն ու զինվորական կեցվածքի առաջին սրբագրումները զորամասերը համալրման ու պարապմունքների ակտիվ փուլում են։ Զորավարժություններ խաղաղապահների մասնակցությամբ միջազգային անվտանգությունն ապահովող առաքելությունների մեկնող ստորաբաժանումների կարողությունները կատարելագործվում են։ Եվ տոնախմբություն ու հանդիսավոր շքեր 4 բանակայինում զորամիավորումը 20 տարեկան է։ Հանրապետության նախագահ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանը հուլիսի 7-ին աշխատանքային այցով Տավուշի մարզում էր։ Զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը եղել է հյուսիսարևելյան սահմանագոտում մարտական դիրքերից մեկում, խրախուսել ծառայության ընթացքում անձնվիրությամբ ու խիզախությամբ աչքի ընկած սպաներին և զինվորներին։ Նախագահ Սարգսյանը մասնակցել է նաև Իջևանի զորամասի նոր մշտական տեղակայման վայրի բացման հանդիսավոր արարողությանն ու «Ես եմ, պատիվ ունեմ» և դիտակետ ծրագրերի հանրային քննարկումների ամփոփմանը։ Հյուսիսարևելյան սահմանագոտում մարտական դիրքերից մեկն է, ինչպես մյուս հենակետերում, այնպես էլ այստեղ յուրաքանչյուր դիրքապահ իր տեղում է, ամեն վարկյան ու միշտ պատրաստ լիարժեք կատարելու առաջադրված մարտական խնդիրը։ Զինվորները բոլորը զգոն են, կատարում են իրենց առջև դրված մարտական խնդիրը, պատասխանը լինում է հակառակորդին կոնկրետ դիպուկ։ Հանրապետության նախագահի առաջին կանգառը հենց այս մարտական հենակետում է։ Զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարի ուշադրության կենտրոնում դիրքապահ զինվորների ծառայության անցկացման ու կենցաղային պայմաններն են, ինժեներական և ամրաչինական կառույցների վիճակը, զինծառայողների մարտական պատրաստականության աստիճանը։ Մանկավարժական ինստիտուտի զինվորական բաժինն եմ ավարտել։ Չնայած պետական սահմանին իրադրությունը մերթնդմերթ անհանգիստ է, սակայն պայմանագրային թե ժամկետային հայկական դիրքերի մարտիկներն իրենց գործը լավ գիտեն։ Հանրապետության նախագահի վստահեցումն է, տղաների բարեխիղճ ծառայությունը գնահատվում է մշտապես, նրան շնորհիվ է հայ ժողովուրդը կարողանում հանգիստ ապրել, աշխատել ու զարգացնել հայրենիքը։ Ուզում եմ ձեզ հաջողություն բարի ծառայություն մաղթել և մեկ անգամ ևս կրկնել, որ ի շնորհիվ ձեզ աշխատել, ապրել, արարել։ Նախագահ Սարգսյանը շնորհակալություն է հայտնում հայրենիքի պաշտպաններին, նվերներով խրախուսում, ծառայության ընթացքում անձնվիրությամբ ու խիզախությամբ աչքի ընկած սպաներին ու զինվորներին։ Պարոն նախագահ Ռադիկ Շարքային Վարդանյան, ողջություն եմ ցանկանում։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Իմ համար մեծ պատիվ է պարգևատրվել գերագույն գլխավոր հրամանատարի կողմից և շատ ուրախ եմ, որ կարողացել եմ իմ ծառայությունով, իմ շնորհքով օգուտ տամ իմ հայրենիքին, պաշտպանելով պետական սահմանը։ Ողջույն ձեզ։ Դիրքերում շուրջօրյա ծառայություն է զորամասում հիշարժան ու տոնական օր, զինանձնակազմի նոր մշտական տեղակայման վայրի բացման հանդիսավոր արարողությունն է, ավանդական օրհնության կարգով ու տերունական աղոթքով։ Երբ և ինչպես կազմավորվեց զորամասը, ստորաբաժանման անցած հաղթական ճանապարհն ու ձեռքբերումները նախագահ Սարգսյանին է ներկայացնում հրամանատարական ու շարքային կազմը, վստահեցնելով, առաջիկայում ևս անելու են առավելագույնը զորամասի պատիվը բարձր պահելու, առաջադրված խնդիրները գերազանց կատարելու համար։ Նորակառույց զինավանի բացմանը նվիրված միտինգից հետո զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը շրջում է նորակառույց շինության տարածքում դիտարկում զինծառայողների համար ստեղծված զորանոցային, կենցաղային և ուսումնական պայմանները։ Ինչպես են սնվում հայրենիքի պաշտպանները և ինչպիսին է նրանց ճաշացանկը, զորամաս կատարած այցի վերջնակետը զինվորական ճաշարանում է։ Զորամասից դեպի Լեռնային Հայաստան առողջարան, Պաշտպանության նախարարի առաջարկած «Ես եմ, պատիվ ունեմ» և դիտակետ ծրագրերի հանրային քննարկումների ամփոփումն է, Հանրապետության նախագահի մասնակցությամբ։
Մեզնի շատերը բազմից ասել են, որ Հայաստանի բանակը ժողովրդական բանակ է եւ որ մեր բանակը իրոք մեր ժողովրդի բանակն է։ Պաշտպանության նախարարի առաջարկած ծրագրերը գալիս են ամրագրելու այս իրողությունը։ Սերժ Սարգսյանի դիտարկմամբ առաջարկվող ծրագրերն ու դրանց հանրային քննարկումների ընթացքը ապացուցում են, որ հետևողականորեն իրականացվում է հայկական զինվաճուժերի զարգացման քաղաքականությունը։ Բանակը ամրապնդվում է որպես հասարակության սոցիալական շարժունակության կարևոր խթան, նոր հնարավորություններ ու լուծումներ առաջարկելով բանակ զորակոչվող երիտասարդներին։ Առաջարկված լուծումները ճկուն են եւ երկարաժամկետ, իսկ դրանց նպատակներն են երիտասարդների համար լավագույն պայմաններ ստեղծելը, նրանց կրթական աճը խրախուսելը եւ նրանց ապագան Հայաստանի հետ կապելը։ Եվ հաջորդ ծրագիրը՝ դիտակետ, որով նախատեսվում է անանուն հարցումներ իրականացնել զորացրված զինծառայողների շրջանում, արկաթերություններն ու զինվորական ծառայության առնչվող խնդիրները վերհանելու լուծման հստակ մեխանիզմներ մշակելու համար։ Այս գաղափարը եկել է այն բանից հետո, երբ բազմաթիվ հանդիպումների ժամանակ մեր զինծառայողները, ովքեր շատ լավ են ծառայում, ուղղակի ասում են, որ ամեն ինչը լավ է։ Մի կողմից իհարկե բոլոր պարագաներում, ինչքան զինվորը քաջ լինի ու կարգապահ, բոլոր դեպքերում ինչ որ տեղ նա մտավախություն ունի, որ եթե թերության մասին խոսի, ապա հրամանատարի կարծիքը իր մասին կարող է փոխվել, տարբեր հարցերով կաշկանդված է։ Իսկ երբ որ մարդը արդեն զորացրված է, արդեն ինչպես ասում են ուսադրությունների ներքո չի, նա շատ հանգիստ, ազատ կարող է խոսել ոչ միայն պրոբլեմների այլ խնդիրների մասին, այլ այն հանգամանքների մասին, որոնք կարող են նպաստել էլ ավելի լավ ծառայելու համար։ Ազգբանակ 2017 համաժողովը ազդարարեց նոր հայեցակարգի ու նոր ծրագրերի մեկնարկը։ Ավելի քան 2 ամիս ես եմ եւ պատիվ ունեմ ծրագրերի դրույթների, պայմանների ու առանձնահատկությունների մասին պաշտպանության նախարարը խոսեց հանրության տարբեր շերտերի հետ՝ մտավորականներ, ազատամարտիկներ, գործարարներ, լրատվամիջոցներ, երիտասարդական ու հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Հանրային քննարկումների ընթացքում լսվեցին բոլորի գնահատականները, դիտողություններն ու առաջարկները նոր ձևաչափով զինվորական ծառայության ծրագրային փաթեթներն ամբողջացնելու համար։ Իրոք բանակում ծառայելը մեծ պատիվ լինելու է մեկտեղ, իհարկե մեծ սոցիալական պատասխանատվություն է եւ բերք յուրաքանչյուր քաղաքացու համար, եւ մեր հիմնական նպատակն է տալ ընտրության հնարավորություն, տալ հնարավորություն կողմնորոշվելու, թե յուրաքանչյուրի համար իր ակադեմիական նպատակների, խնդիրների, մասնագիտական նպատակների, խնդիրների ֆոնի վրա, որն է այն ընտրանքը եւ որն է իր համար ավելի նախընտրելի ճանապարհը։ Սա է առանցքը։ Պատիվ ունեմը շատ հետաքրքիր ձևաչափ է մեզ համար, որը հնարավորություն կտա, հիմա նախապատրաստում ենք նոր օրենքի նախագիծը, որը պիտի երևի աշնանը ներկայացնենք, որը հնարավորություն կտա այն երիտասարդներին, որոնք ուզում են իբրև սպա աշխատել և ծառայել, նաև ստանալ անհրաժեշտ որակական մասնագիտական կրթություն։ Եվ հիմա նախարարի հետ արդեն պայմանավորվել ենք, որպեսզի արագացնենք, արդեն այս տարի պիլոտային ծրագիր կիրականացնենք ըստ ոլորտների եւ ըստ չափանիշների։ Հանդիպման ընթացքում անդրադարձ եղավ հասարակության կարծիքներին ու գնահատականներին։ Ներկայացվեցին IPSC քաղաքական եւ սոցիոլոգիական խորհրդատվությունների ինստիտուտի կատարած սոցիոլոգիական հարցումների եւ մարդկային զարգացման միջազգային կենտրոնի անցկացրած քննարկումների արդյունքները։ Ծրագրերի վերաբերյալ հասարակության կարծիքն ու իրազեկվածության աստիճանը մարզելու համար Երևանում անցկացվել է միջազգային չափանիշներին համապատասխան 600, մարզերում 1000 հարցում։ Մենք ունենք 40% գրեթե հավասար, հա, պատիվ ունեմ մի դեպքում 40.3, ես եմ մի դեպքում 40.4 շատ դրական վերաբերմունք եւ մոտավորապես 32-ից 39% ավելի շուտ դրական վերաբերմունք, այսինքն հաստատաբար կարելի է նշել, որ հանրության մոտավորապես 77-78% դրական վերաբերվում այդ նախաձեռնություններին։ Հանդիպման ավարտին Սերժ Սարգսյանը հանձնարարականներ տվեց պաշտպանության, կրթության ու գիտության նախարարներին շարունակելու հնչեցված ծրագրերի կապված աշխատանքները։ Առաջիկայում կամփոփվեն քննարկումների արդյունքները, ներկայացված առաջարկություններն ու դիտողությունները օրենսդրական անհրաժեշտ փաթեթները կազմելու համար։ Պաշտպանական գերատեսչությունը կրթության եւ գիտության նախարարության հետ կմշակի նաեւ կառավարության որոշման նախագիծ՝ պատիվ ունեմ ծրագրի փորձնական փուլը կազմակերպելու վերաբերյալ։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։
Մինչ պաշտպանության նախարարին ներկայացրած 3 ծրագրերի հանրային քննարկումների դիլիջանյան ամփոփումը շաբաթվա ընթացքում դրանք դեռ շարունակվում էին։ Այս եւ բանակային այլ թեմաների մասին թողարկման այս հատվածում համառոտ ու մեկ տեսաշարով։ Այս շաբաթ նախագահ Սերժ Սարգսյանը ներկայ է գտնվել Մխիթար հրացու անվան պետական բժշկական համալսարանի գիտխորհրդի հանդիսավոր նիստին։ Համալսարանական հիվանդանոցի բակում կայացած բացօթյա միջոցառմանը գիտխորհրդի անդամներից և հյուրերից բացի մասնակցել են հիվանդանոցային համալիրում վերականգնողական բուժում ստացող վիրավոր զինծառայողները։ Բժշկական համալսարանն ավարտող ապակա բժիշկներին, այդ թվում ռազմական բժիշկներին, ավարտական դիպլոմները հանձնել են առաջնագծում հայրենիքի առջև իրենց պարտքը կատարած զինծառայողներ Սարգիս Ստեփանյանը և Գոր Դարմանյանը։ Արարողության ավարտին հանրապետության նախագահ հաշարժել է Երևանի պետական բժշկական համալսարանի և պաշտպանության նախարարության համագործակցության արդյունքում ստեղծվող վերականգնողական կենտրոնում, ցանոթացել աշխատանքների ընթացքին, կենտրոնի կողմից տրամադրվելիք բժշկական ծառայություններին և խոստացել աջակցել այդ նախաձեռնության կյանքի կոչմանը։ Անցնող շաբաթվա ընթացքում շարունակվել են հանրային քննարկումները «Ես եմ և պատիվ ունեմ» ծրագրերի շուրջ։ Նախարար Վիգեն Սարգսյանը փոքր և միջին բիզնեսի խթանմամբ զբաղվող հասարակական կազմակերպությունների, վենչուրային հիմնադրամների և գործարար շրջանակների ներկայացուցիչների հետ քննարկել է առաջարկվող ծրագրերի բովանդակությունը և դրանց ընձեռած հնարավորությունները։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարն ընդգծել է, որ ակնկալում է գործուն առաջարկներ ծրագրերի շրջանակում նախատեսվող բիզնես բաղադրիչը արդյունավետ իրացնելու համար։ Կայացել է գերիների, պատանդների և անհայտ կորածների հարցերով զբաղվող հանձնաժողովի հերթական նիստը։ Քննարկվել են 2017 թվականի առաջին կիսամյակի ընթացքում կատարված աշխատանքները, նախանշվել առաջիկա ծրագրերը։ Հանձնաժողովի նախագահ պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանն ընդգծել է, որ հանձնաժողովի գործունեությունը մեծ նշանակություն ունի անհայտ կորած անձանց որոնման, գերության մեջ հայտնվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հայրենադարձելու աշխատանքների և նրանց ընտանիքներին ցուցաբերվող օգնության առումով։ Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Հունաստանի դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմատար Տիկին Անգելիկի Պապատասին և ռազմական կցորդ գնդապետ Գեորգիոս Մավրոեիդիսին մեր երկրում վերջինիս առաքելության ավարտի կապակցությամբ։ Կողմերը կարևորել են պաշտպանական բնագավառում հայ-հունական համագործակցության շարունակականությունը և այն զարգացնելու ուղղությամբ ջանքեր ներդնելու անհրաժեշտությունը։ Զինանձնակազմին հատկացվող սննդամթերքի տեսական ու բարելավման, սննդի կազմակերպման նոր մեթոդների ուսումնասիրման ու ապահովման գործընթացին վերաբերող հարցերն են քննարկվել Պաշտպանության նախարարության վարչական համալիրում։ Խորհրդակցության ընթացքում վերլուծվել են զինծառայողների կողմից ավելի նախընտրելի սննդատեսակների և ճաշատեսակների վերաբերյալ անցկացված հարցումների արդյունքները։ Անդրադարձ է կատարվել առաջնագծում և զորամասերում զինծառայողներին հատկացվող սննդամթերքի տեսական ու առավել բարելավման առաջիկա աշխատանքային ուղղություններին։ Կայացել է բանակային ձեռնամարտ և հրամանատարական մեկնարկներ մարզաձևերի առաջնությունների եզրափակիչ փուլը։ Մրցումների արդյունքների ամփոփումից հետո կընտրվեն լավագույնները։ Կձևավորվի հավաքական թիմ, որը կընդգրկվի առաջիկայում զինված ուժերի շրջանակում անցկացվելիք ուսումնամարզական հավաքներին։ Եվ Հանրապետական Զինկոմիսարիատում անցկացվել է քաղաքացիների ընդունելություն, որի ընթացքում տարբեր բնույթի հարցերով դիմաց քաղաքացիներին ընդունել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Մովսես Հակոբյանը։ Գլխավոր շտաբի պետը ծանոթանալով ներկայացված խնդիրներին, որոնց գերակշիռ մասը վերաբերում էր զորակոչի գործընթացին, համապատասխան հանձնարարականներ է տվել պատասխանատու ստորաբաժանումների ղեկավարներին դրանց լուծման ուղղությամբ անհրաժեշտ քայլեր ձեռնարկելու վերաբերյալ։ Հանրապետության զինկոմիսարիատներում զորակոչային ակտիվությունը շարունակվում է։ Տրամադրությունը մարտական, զինվորական ծառայության նկատմամբ պատրաստակամությունը, ինչպես եւ սպասվում էր, բարձր։ Զինկոմիսարիատի առաջին այցելուն Արամն է, հետո ընկերը, այնուհետև մյուսները։ Բժիշկներին հանդիպեց, առաջինը վստահեցրեց, ամեն ինչ կարգին է, պատրաստ է ծառայության։ Զինկոմիսարիատին մոտ եկեղեցում էլ դիմավորեցին օրվա հերոսներին, հոգևորական խաղաղություն մաղթեց զինակոչիկներին ու աղոթեց յուրաքանչյուրի համար։ Մի շարքով ու բարձր տրամադրությամբ զինծառայողները համբուրեցին խաչը, ստացան նվերներն ու շտապեցին դուրս հրաժեշտ տալու։ Ասկով ենք հայ բանակ դարձել, ասկվանա, ասկվանա։
Հավաքականի այս սենյակն առաջինն է, որտեղ դիմավորում են զինակոչիկներին եւ այսպես ծառայությունը սկսված է։ Ազիջան Տիգրան։ Տիգրան։ 286։ Հիմա արդեն անհատական համարով ու սահմանված հաջորդականությամբ տղաները սկսում են ծանոթանալ ծառայողական պարտականություններին։ Բանակի մասին լավ պատկերացումներ ունեն, բարձր տրամադրությամբ գնում ենք։ Ոնց ծառայությամբ, ինչ տրամադրությամբ գնաց ծառայության, այն տրամադրությամբ է հետ կվերադառնաս։ Զինծառայողներն այստեղից են սկսելու իրենց զինվորագրումը։ Գլխավորին հասնելուն նախորդում է բժշկական լրացուցիչ ու ավարտական հետազոտությունը։ Բոլորից ակտիվն այստեղ Մաքսիմն է, փորձառու ուշամարտիկը բժիշկներին մինչև հետազոտությունն է տեղեկացնում։ Առողջը մարզված ու անհամբեր ծառայության անցնելու։ Մեր պարտքն է, գնանք կատարենք։ Մաքսիմի համար բուժզննումը ակնթարթներ տևեց, իսկ երբեմն լինում են դեպքեր, երբ զինակոչիկը երկար է մնում բժիշկների սենյակում։ Ստեղծված են առողջական խնդիրների դեպքում զինակոչիկին պատշաճ սպասարկելու բոլոր պայմանները։ Հերթապահությունը անպայման գիշեր-ցերեկ այստեղ իրականացվում է։ Եվ նրանք գտնվում են հսկողության տակ։ Զինակոչիկների շարքում Շվեդիայից վերադարձած հայ երիտասարդն է Եվրոպայում ապրել, մեծացել ու 18-ը լրանալուն պես շտապել է Հայաստան, որ հասցնի զորակոչվի ու հայկական բանակում ծառայի։ Չէի պատկերացնում, որ կարող է այս կարգի ես ուզենամ վերադառնալ ու ծառայության աստիճան։ Բանակը սովորացնում է կյանքի փորձ, տալիս է կյանքի փորձ, սովորացնում է մի այնպեսի դպրոցում, որտեղ սովորական քաղաքացիները, չգիտեմ, չեն սովորում։ Հայրենադարձ պատանուն ու շարքի մյուս տղաներին սպասում են ավելի բարձր հարկերում։ Քաղաքացիական կյանքն այստեղ մնում է անցյալում, սկսվում է զինվորականը, անդերցանքով ու բանակային գոտին ձգելով։ Շատ հարմար համազգեստ է, ավելի հարմար, քան ես սպասում էի։ Շատ ուրախ եմ, որ գնալու եմ Պարտկստան հայրենիքին։ Զորակոչի մասնակիցներին ընդունում են իրային ծառայության ներկայացուցիչները, հատկացնում անհրաժեշտ համազգեստն ու օգնում հակնվել ըստ սահմանված կարգի։ Չափսերի հետ կապված ոչ մի խնդիր չենք ունենում, ամեն օր համալրվում է իրային բազայից նոր չափականակներով։ Քաղաքացիական հագուստը հենց այստեղից կտանեն ծնողները պարկով ու անվանական տարբերանշանով։ Տղաներն այդ ընթացքում կճաշեն ու կարձագանքեն, տպավորված են խոհանոցով։ Կարելի ասել, ինչ չենք տարբերում։ Դե, իսկ բազմազանությունը ո՞նց է։ Շատ լավ է, իրոքը շատ լավ է։ Ոչ մի բանից չեն գողում։ Ճաշացանկը բազմազան է, հագեցնող ու նախատեսված նույնիսկ քմահաճների համար։ Ճաշին երկու հատ հաղցան, երկու հատ առաջին, երկու հատ երկրորդ, մսեղն էլ երկու տեսակ։ Աշխատում ենք միմիայն որակի հարմության և համի վրա։ Եկան առանց դասավորության, հիմա արդեն շարքով են տեղաշարժվում, նրանց սպասում են գլխավոր սենյակում, վիճակայնությամբ են որոշելու իրենց մշտական տեղակայման վայրը։ Գործընթացն իրականացվում է բարձրաստիճան սպայակազմի հսկողությամբ ու ռազմական ոստիկանների ներկայությամբ զորակոչի արդարությունն ու թափանցիկությունն ապահովելու համար։ Գործընթացը հսկվում է և ծնողների կողմից, և համապատասխան կառույցների կողմից։ Բոլորը կատարվում է իրենց ներկայությամբ և տեսախցիկների հսկողությամբ։ Տեսանյութի առաջին հերոսին հիշում եք, Արամը սպասեց ու իր հերթին ընտրեց զորամասը, բարձրաձայնեց այդ մասին ու ցուցադրեց կտրոնը տեսախցիկի առաջ։ Վիճակահանության ժամանակ ընտրեցի մարտական հերթապահություն իրականացնող զորամաս ու դրա համար շատ ուրախ եմ։ Արամի ու արդեն նրա զինակիցների ծնողները հեռու չեն, կողքի սենյակից տեսակապով են հետևում գործընթացին։ Վերջում էլ ստանում են հնարավորություն որդուն գրկելու, զինվոր դառնալու արդիվ շնորհավորելու ու բարի ծառայություն մաղթելու։ Զինակոչիկներին ողջունեցին Պաշտպանության նախարարության երկի պարի խմբերը, նրանք էլ միացան, պարեցին ու տոնեցին պատմական օրը։ Րոպեներ անց կնստեն ավտոբուսներ ու կմեկնեն հիմնական ծառայության վայրեր։ Սիրելի զորակոչիկներ, մաղթում եմ ձեզ խաղաղ ու անամպ երգինք, բարի ծառայություն ու բարի վերադարձ են ընտանիքներ։ Մենք ձեզ հետ ենք և հպարտ ենք ձեզանում։
Արդեն երկու շաբաթ է, ինչ բանակից զորացրվողներին փոխարինելու են գնում նորակոչիկները, նոր միջավայր, շրջապատ ու զինվորական կարգոկանոն։ Յուրաքանչյուր նորակոչիկի համար սկզբնական շրջանում միգուցե դժվար է ընտելանալ այդ միջավայրին և փոփոխություններին, բայց դա մի փուլ է, որի միջով անցել և անցնում են բոլորը։ Հայրենիքի պաշտպանության իրենց հերթափոխը ստանձնած զինվորների ծառայության առաջին օրերն ու առաջին տպավորություններն է արձանագրել զինուժի տեսախցիկը։ Զորակոչվել են երկուսով, երկուսով էլ շարքում կանգնած հրաման են կատարում։ Դարփինյան եղբայրներին արդեն բոլորը գիտեն, զինակիցներն էլ, սպաներն էլ։ Ռուսաստանից վերադարձած տղաներն իրենք են որոշել զինվորագրվել ու պարտքը տալ հայրենիքին։ Շարային պարապմունքներ են տանում են երկու օր, նորմալ է, դեռ կոփված չենք, բայց կկոփվենք։ Սևակի ու Արտյոմի օրակարգը հենց հուլիսին փոխվեց քաղաքացիականից զինվորականի անցնելիս։ Հիմա արդեն բանակային ժամանակացույցով են արտանում, մարզվում, սնվում և սովորում։ Սրանք առաջին օրերի արդյունքներն են, մի քանի մարզումից հետո թերությունները կվերացվեն։ Սասուն Սահակյանը նորակոչիկների առաջին ուսուցիչն է, Վաշտի հրամանատարն է ուղում սխալները, առաջին ու գլխավոր խորհուրդները տալիս օգնում ավելի հեշտությամբ սերտել երկամյա ծառայության հիմնական դասերը։ Պետք է ուղղակի լսել սպայական անձնակազմին, սովորել ամեն ինչ, փորձել ամեն ինչ անել ճիշտ և վերջ։ Նորեկների կողքին են նաև փորձառուները, սերժանտները նույնպես կանգնում են կրտսեր զինակիցների առաջ ու սովորեցնում ճիշտ և ժամանակին կատարել ծառայողական պարտականությունները։ Շարահրապարակը սովորելու միակ վայրը չէ, նորակոչիկները հաջորդ ժամերին անցկացնում են լսարաններում, գործնականից հետո սովորում տեսական զինվորական կոչումներն ու վերադասին դիմելու եղանակները։ 40 օրյա ժամկետում, 40-ից 45 օրյա ժամկետում պատրաստվում ենք համալիր ձևով ավելյա ծառայությանը։ Լսարանում սովորում են քայլելիս կատարում, յուրաքանչյուր վաշն իր երգն ունի, որ բարձրաձայնում է առավոտյան, կեսօրին ու երեկոյան։ Մինչև ծառայությունը շատերի համար սնվել է նորմավորված չէր, մինչդեռ բանակում ճաշի ժամերն էլ բաղադրությունն էլ ցահմանված կարգով է։ Շատ համեղ են պատրաստում, կարևորն է նա շատ մաքուր է այստեղի ուտելիքը, ամեն ինչը սպասքը շատ մաքուր, շատ համեղ ուտելիք է, չենք դժգոհում ուտելիքից։ Օրվա երկրորդ կեսը նույնպես ուսուցողական է, սովորեն ու կպատրաստվեն իրենց զինվորական կյանքի գլխավոր իրադարձությանը, շաբաթներ անց նրանց երթման հանդիսավոր արարողությունն է լինելու, սպասում են բարձր տրամադրությամբ ու մեծ ոգևորությամբ, ինչև այդ կճանապարհեն ավակներին ու կդիմավորեն իրենց հասակակիցներին։ Հովհաննես Վարդանյան, Վահե Այվազյան, Զինուշ։ Տղերք ջան, բարով գնաք, բարով վերադառնաք, բարի ծառայություն եմ մաղթում, խաղաղ ծառայեք, վերադառնաք։ Ծնողներին ցանկանում եմ, որ այդ ժամանակահատվածը շատ շուտ անցնի, մենք հոգով սրտով ձերդ ենք։ Միշտ առաջ։ Նորակոչիկները թեև դեռ նոր են սկսում յուրացնել բանակային կյանքի առաջին քայլերը, սակայն երիտասարդ մարդիկի դասընթացներն ավարտելուց հետո նրանք ծառայությունը կանցկացնեն ըստ մասնագիտությունների՝ հրաձիգ, կապավոր, տանկիստ կամ հրետանավոր և այլն։ Մասնագիտություններ, որոնցից յուրաքանչյուրն անփոխարինելի է զինված ուժերի ընդհանուր օրգանիզմում։ Զինուժի ավանդական զինանոց էջի թիրախում այս շաբաթ պատերազմի աստվածն է՝ հրետանին։ թվականին Գերմանիայի վերջին ամրությունը հանձնվեց։ Խորհրդային հրետանավորների երբեմն հզորագույն պետության մայրաքաղաքը վերածել էին ավերակների, ծխացող Բեռլինի համազարկերը լսվեցին նաև Մոսկվայում, և այդ մեծ հաղթանակի արդիվ տպագրվեց նամականիշ, որտեղ հրետանի ստացավ իր մարտական անվանումը՝ «Պատերազմի Աստված»։ Երկրորդ համաշխարհային ավարտը ամենևին էր հիմք չէր դադարեցնելու զինտեխնիկայի զարգացումը, հետևակին հարկավոր էր նոր հրետանային միջոցներ, որոնք չէին զիջի դիմասկունությամբ իրենց նախորդներին, բայց կգերազանցեին տեխնիկական նոր լուծումներով։ Հարություն 2 միլիմետր ցնդանոթով սպառազինված այս հսկան չի ծերանում և միշտ արդիական է, պարզ օգտագործման մեջ և հուսալի, այն մահաբեր է հակառակորդի սանձազերծած կամայական գործողության համար։ Տեքսան հրանոթները իրենց մարտավարատեխնիկական բնութագրերով շատ մեծ հնարավորություններ ունեն, կիրառվող զինամթերքի տեսակները, հեռահարությունը, սովորական զինամթերքներով հեռահարությունը Տեքսանի համար կազմում է 18,400 մետր, իսկ ակտիվ ռեակտիվ արկերով, որոնք մենք բանական մեծ քանակությամբ ունենք, կարող ենք հասնել մինչև 24,500 մետր
հերահարության։ 1990-ականներին Դեքսան առաջիններ այն հրանոթներից, որ անցավ հայկական նորաստեղծ բանակի շարքերը։ Նոր կազմավորված ստորաբաժանումները Հմուտ և Փորձառու սպանայի քրտնաջան աշխատանքի շնորհիվ շուտով համալրվեցին առաջին հրետանային զորամասի առաջին անձնակազմներով։ Я прошу вас, все знания, весь теоретический багаж, который вы получили в учебном центре, применить практически и обучать людей тому, что необходимо делать на войне. Նորաթուխ հրետանավորները առաջնագից մեկնելուն պես փոխեցին ուժերի հարաբերակցությունը։ Դեքսանների համազարկերը լրացնում էին հակառակորդին, ստիպում նահանջել կետային հարվածներով ոչնչացնելով հակառակորդի կարևոր ռազմական օբյեկտներն ու զինտեխնիկան։ 1994 թվականներին Ղարաբաղյան պատերազմի ժամանակ մենք դաշտում անմիջապես մարտի ընթացքում ուսուցանելով անձնակազմին, նրանք դուրս են գալիս մարտական գործողությունների ու կարողանում են կատարել իրենց արժանապատվված խնդիրները։ Ի տարբերություն 90-ական թվականների սկզբին, այսօր ունենք բարձր մակարդակով պատրաստված անձնակազմ, մասնակիցներ, կոնկրետ ասենք մենք ունենք ուսումնական դպրոց, որտեղ մենք պատրաստում ենք հրանոթի հրամանատարներ։ Առաջին ինչ այստեղ սովորում են երիտասարդ հրետանավորները, դա ճշգրտությունն է։ Չէ՞ որ ունենալով Ադրբեջանի պես հակառակորդ, հաճախ ես հանդիպում խաղաղ բնակավայրերի ներսում կրակակետեր։ Այս դեպքում դու սխալվելու իրավունք չունես, պետք է ճշգրիտ խոցել հակառակորդին և ոչնչացնել նա կրակակետը։ Այդ է պատճառը, որ անգամ խաղաղ ժամանակ դեքսանները չեն լռում, յուրաքանչյուր օր և յուրաքանչյուր ժամ, զորավարժանում և զորամասերում, պատրաստվում և հմտանում են հրետանում նորանոր անձնակազմներ։ Այժմ 200 մետր հեռավորությունից կրակային դիրքերի շրջանին է մոտենում Շարասյունը և հրանոթի հրամանատարի ղեկավարության հրանոթները բերվում են մարտական վիճակի, բացվում են ենոսները, ամբարձիչ մեխանիզմը բերվում է մարտական վիճակի, փողին տրվում է համապատասխան բարձրացման անկյուն և կատարվելով անհրաժեշտ բոլոր միջոցառումները հրանոթը նախապատրաստելու մարտ վարելու։ Այս գործում կարևոր է ամեն մի մարդու, չէ՞ որ առջևում գտնվող յուրային զինվորի կյանքը քեզնից է կախված։ Հարկավոր է ուսումնասիրել, ստուգել և ճանաչել մարտական մեքենայի յուրաքանչյուր դետալ և տեխնիկական բնութագիր։ Հրետանավորների համար որպես քննություն, ասենք ներդաշնակացության և դաշտային վարձվածության քննություն հանդիսացավ անցած տարի ապրիլյան գործողությունների ժամանակ մարտական կիրառումը հրետանային ստորաբաժանումների, մասնավորապես Դեքսան հրանոթներով զինված ստորաբաժանումները բարձր արդյունավետությամբ կատարեցին իրենց արժեքտրված խնդիրները։ Հայրենական հրետանու ապրիլյան հաղթանակը պարտություն էր հակառակորդի հրետանավորների համար, քանի որ հայկական հրանոթների համազարկերը հնարավորություն չէին տալիս Ադրբեջանի հրետանուն անգամ պատասխան կրակ բացելու։ Հրետանու ամենակարևոր հաջողություններից ես այսօր կնշեի մեր զինված ուժերի, մեր անձնակազմի հավատը հրետանու նկատմամբ։ Մենք այդ հավատը նվաճել ենք մեր գործողություններով, մեր աշխատանքով, մեր հրետանավորների ճշգրիտ կրակով և համազորային ստորաբաժանումների զորամասերի աջակցությամբ։ Ուլտիմա ռադիոռեգում թագավորների վերջին փաստարկը։ Լյուդովիկոս 14-րդի ժամանակաշրջանում այսպիսի գրությամբ էր զարդարված յուրաքանչյուր հրանոթ. 4 դարի այս ճշմարտությունը հիմա էլ չի կորցրել արդիականությունը։ Այսօր էլ պատերազմների հանգուցալուծումը շատ հաճախ կախված է հենց հրետանու աշխատանքից։ Պարզ ճշմարտություն է, այն դեռ կա պատերազմ, կլինի նաև հրետանու աստծո լեգենդը։ Մնացեք խաղաղությամբ։Հուլիսի 11-ից 13-ը խաղաղապահ գործողությունների սցենարով մշակված երրորդ զորավարժություն է անցկացվել Զառ ուսումնական կենտրոնում։ Հյուսիսատլանտյան դաշինքի չափանիշներով առաջին մակարդակի գնահատմամբ կայացած գործողությունների շրջանակում բացազատվել է նաև զինված ուժերի ռազմաբժշկական վարչության դաշտային շարժական հոսպիտալը։ Երրորդ վարժանքների առանձնահատուկ դրվագները ներկայացվող տեսանյութում։
Հայրուրյա զորավարությանը ներգրաված էին պաշտպանության նախարարության ԽԱՊԱ բրիգադի եւ ռազմաբժշկական ծառայության շուրջ 500 զինծառայողներ, 60 ռազմական եւ բժշկական տեխնիկա ու աթեռներ։ Ըստ սցենարի բացազատվել էր զինվորական շարժական հոսպիտալ, որի աջակցությամբ իրականացվեց պայմանական վիրավորների տեսակավորումը, ըստ վիրավորման ծանրության աստիճանի ցուցաբերվեց անհրաժեշտ բուժօգնություն, իրականացվեցին ուղղաթիռային տարհանումներ եւ այլ միջոցառումներ։ 72 ժամվա ընթացքում գնահատվում է 450 առանձին էլեմենտ։ Այս պայմանագրությամբ զորավարությունը գնահատվել է մոտավորապես 80%-ը, արդյունքները դրական են։ Ամեն ինչ հնարավորինս մոտեցված էր պատերազմական իրավիճակին, իսկ անձնակազմի առջև դրված գերխնդիրը մեկն էր՝ սահմանված ժամանակում հստակ և օպերատիվ կատարել հանձնարարությունները։ Հատկանշական է, որ զորավարության ընթացքում հայկական զինված ուժերի շարժական դաշտային հոսպիտալը, որպես ռազմաբժշկական ինքնուրույն միավոր, օպերատիվ կարողությունների հայեցակարգի շրջանակում առաջին անգամ էր գնահատվում հյուսիսատլանտյան դաշինքի գնահատող խմբի կողմից։ Որակավորման քննությունը բարեաջող հանձնելու դեպքում մեր ռազմական բժիշկները եւս կներգրավեն կոալիցիոն ուժերի կողմից աշխարհի հակամարտ գոտիներում իրականացվող մարդասիրական խաղաղապահ առաքելություններին։ Առանց վարժանքների հասնել որևէ հաջողության հնարավոր չի, հավատացեք, վարժանքները պետք է լինեն իրականին մոտեցված, եւ վարժանքների արդյունքում հայտնաբերված թերությունների վերահսկում միայն կարելի է հասնել իրականում հասնել արդյունքի։ Կարծում եմ ներկա պահին հոսպիտալը պատրաստ է իր առջև դրված խնդիրները հստակորեն կատարելու, ինչպես տեղային, այնպես էլ միջազգային առաքելությունների ժամանակ։ Զորավարության ընթացքում բազմաթիվ պայմանական իրավիճակներ խարարվեցին։ Դրանցից մեկի համաձայն կոալիցիոն ուժերի վերահսկողության գոտում մահապարտը պայթեցրել էր իրեն ամրացված պայթուցիկը, ինչի հետևանքով 32 օրքի տարբեր ծանրության վիրավորումներ էին ստացել։ Օտար մարմիններ առանց կոտրված։ Առաջին բուժօգնությունից հետո վիրավորներին տեղափոխում են դաշտային շարժական հոսպիտալ։ Անհապաղ կատարվում է վիրավորների տեսակավորում, կազմակերպվում է անհրաժեշտ բուժօգնություն ըստ վիրավորների վիճակի ծանրության։ Ծայրահեղ երկու ծանր վիրավորները անմիջապես ուղղաթիռներով տարհանվում են մասնագիտացված բուժհաստատություններ։ Հեմոդինամիկ կայունա վիրատությունը ընդանում է։ Կովի կոտրվածքով հիվանդա պատրաստում ենք տեղափոխենք Evakuasyon bağlamı, fashion box. Կրկնակի ռենտգեն են կարել, հեմոպնևմոնի ռակսերին ամոցարգացել, հիմա ամեն ինչ նորմալ է։ Դեմքի բազմաթիվ մակերեսային վիրավորումներ են, կատարվելած հավազրկում, վիճակը ստաբիլ է, կյանքին ոչ մի բան չի սպառնում։ Իդեպ զորավարության ընթացքում հյուսիսատլանտյան դաշինքի չափանիշներով օպերատիվ կարողությունների առաջին մակարդակի ինքնագնահատում անցավ նաև ինժեներ Սակրավորեին առանձին ԽԱՊԱ գումարտակի դասակներից մեկը։ Դրա զինծառայողները ներգրավեցին սցենարով խաղարկվող տեղանքների տրանսպորտային միջոցների ականաձերծման գործողություններում։ Վստահ կարող եմ ասել, որ ստորաբաժանումը իրեն առաջադրված խնդիրները կատարել է գերազանց։ Ստորաբաժանումը այս զորավարության ընթացքում ձեռք բերեց բավականաչափ մասնագիտական գիտելիքներ, որն անշուշտ կիրառելու է առօրյա ծառայության մեջ։ Զորավարության յուրատկություններից մեկն էլ այն էր, որ առաջին անգամ զորավարժանի փոխարեն այն անցկացվեց կենտրոնին հարակից բնակավայրերի տարածքում։ Բացի այդ, սցենարի շրջանակում անվճար բուժօգնություն և խորհրդատվություն տրամադրվեց տեղի ազգբնակչությանը։ Ազգբանա գաղափարախոսության շրջանակներում համագործակցել ենք տեղական ինքնակառավարման մարմինների հետ, և տեղի բնակչությունը 5-10-ից ավելի բնակիչներ իրական բուժօգնություն են ստացել շարժական դաշտային հոսպիտալում։ Շատ հոյակապ մարդիկ են, նոր ենք մտել, բայց տեսնում ենք, որ շատ լավ կոլեկտիվա, շատ լավ բժիշկներ են, շատ լավ, ամեն ինչը շատ լավ է։ 72 ժամյա զորավարության բոլոր փուլերը վերահսկում էր հյուսիսատլանտյան դաշինքի գնահատող խումբը։ Հայ ռազմական բժիշկների գործողություններին հետևում էին նաև խորհրդատուի կարգավիճակով հանդես եկող Ամերիկայի Միացյալ Նահանգների Քանզաս նահանգի ազգային գվարդիայի ներկայությունները։ We've been very impressed with the actions, with the way the team has worked together. Շատ տպավորված ենք բժիշկների գործողություններով, թիմի համատեղ աշխատանքով։ Մեծ բավականություն ստացանք տեսնելով, թե ինչպես էին նրանք աշխատում բժշկական սարքավորումների հետ, լարվածություն ենթադրող գործողությունների ընթացքում։ Կարևոր է նաև, որ ամբողջ անձնակազմի ներգրավվածությունը ցանկացած առաջադրվող սցենարում շատ մեծ էր եւ նշանակալի։ Թեպետ զորավարության ամփոփիչ գնահատականը կտրվի միայն 2 ամիս անց, այդուհանդերձ հաշվի առնելով վարժանքների ընթացքում ներգրաված անձնակազմի ցուսաբերած արհեստավարժությունը եւ գնահատող խմբի նախնական գնահատականները, կարելի է փաստել, որ մեր բժիշկները պատրաստ են ԽԱՊԱ ուժերի կազմում իրականացնելու ցանկացած պարտության առաջադրանք։ Մերսես Իվանյան, Վոլոդյա Տերասվացատրյան, Զինուժ։
Օրեր առաջ Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը կենտրոնական կլինիկական հոսպիտալի անձնակազմիներ ներկայացրել կարևորագույն այդ կառույցի նոր ղեկավարին։ Փորձառու բժիշկով Զանգեզուրի կայազորային զինվորական հոսպիտալում լավագույնս դրսևորել էր նաև կառավարչի իր հմտությունները։ Բժշկելու ու հայրենիքին ծառայելու պատիվ ունեմ, նշել էր անվանի վիրաբույժը նշանակումից հետո։ Պատիվ ունեմ մեջն այս շաբաթ ներկայացնում է փոխգնդապետ Դանիել Մկրչյանին։ Մեր այցը Զանգեզուրի կայազորային հոսպիտալ համընկել էր բուժհաստատության կազմավորման 24-րդ տարեդարձին։ Օրը հոբելյանական էր, սակայն հոսպիտալը գործում էր առօրյա ռեժիմով։ Հոսպիտալի բժիշկներն անթակույց հպարտանում են տարեցտարի արդիականացվող նորանոր բուժսարքավորումներով։ Վերջին ձեռքբերումն էլ նոր գերժամանակակից թվային շարժական ռենտգենոգրաֆ մեքենաներ, որի միջոցով անգամ դաշտային պայմաններում կարելի է իրականացնել ցանկացած ռենտգեն հետազոտություն։ Իդեպ հոսպիտալի դռները բաց են նաև Սյունիքի տարածաշրջանի քաղաքացիական անձանց համար։ Վերջիներս նկատում են, որ բարձրակարգ բուժսպասարկմանը զուգահեռ այստեղ առկա է նաև մարդկային ջերմ ու կարեկից վերաբերմունք։ Աներ մատից ենք շատ գող։ Գիշերվա ժամերին ենք եկել, ես երկու երեխաներս վիրահատել եմ ստե, տարբեր ժամերի չեն հոգնել։ Գիշերվա երկուսն աղը, երեքին աղը, իրանք մեծ սիրով ժպիտը դեմքի մեզ ընդունել են։ Գող եմ, անչափ։ Բուժվողների հանդեպ ցուցաբերվող նման հոգատարությունը հոսպիտալի պետի ցուցումն է եւ բուժհաստատության յուրօրինակ այցեքարտը։ Հազարավոր վիրահատություններ իրականացրած եւ բազմաթիվ մարդկային կյանքեր փրկած դոկտոր Մարատիչը, ինչպես փոխգնդապետ Դանիել Մկրչյանին հարգանքով դիմում են մարզի բնակիչները, անմիջականորեն ներգրավված է բուժական գործընթացում։ Նա նաեւ առանձնահատուկ հսկողություն է սահմանել, որ հիվանդների նկատմամբ հոսպիտալում ցուցաբերվի անհատական մոտեցում։ Եվ կարծում եմ հենց դա է գրավականը, որ մեծագույն հարգենք է վայելում թե զինված ուժերում սպասարկված զորամասերի զինծառայողների շրջաններում եւ թե տարածաշրջանի քաղաքացիական անձանց շրջաններում։ 24 տարի շարունակ 24 ժամյա աշխատանքային ռեժիմով գործող բուժհաստատության միակուր կոլեկտիվի համար մեծագույն ձեռքբերումը ապակինված զինծառայողներն են։ Դանիել Մկրչյանի համար ամենաջերմ ու ամենաթանկ հիշողությունները կապված են հենց նրանց շնորհակալական խոսքերի հետ։ Անկախ հիվանդի կոնտինգենտից, հիվանդության աշխանից, մի քանի րոպեների ընթացքում հավաքվում է ամբողջ անձնակազմը եւ դա կլինի ցերեկային ժամ, աշխատանքային ժամ, թե գիշերային ժամ, անձնակազմը ամբողջությամբ անհրաժեշտ մասնագետներով հավաքվում եւ պատշաճ բուժօգնությունը ցուցաբերվում է ցանկացած ժամի։ Որ ժամին ուղղում ես, պարտադիր մարդիկ ստեն են, մեր բժիշկները ստեններն են, որ միշտ էլ շատ քաղաքավարի պատասխանում է, շատ կուլտուրական ձևով սպասարկում է գնում, շատ բարի ձևով, ժպիտով։ Դանիել Մկրչյանի մասին պատմող տեսանյութը դեռևս պատրաստման փուլում էր, երբ հայտնի դարձավ, որ Պաշտպանության նախարարի հրամանով հենց նրան է վստահվել զինված ուժերի կենտրոնական կլինիկական հոսպիտալի ղեկավարումը։ Նոր պաշտոնում եւ նոր ծառայավայրում Դանիել Մկրչյանի համար առաջնային խնդիրներն են կարգապահության ամրապնդումը եւ ապակինմանը տրամադրող մթնոլորտի ապահովումը։ Մթնոլորտ ասելու մեջ ես ներառում եմ այն փոխադարձ հարգանքը, փոխադարձ վստահությունն ու նվիվածությունը զինվորին, զինծառայողին, բոլոր հիվանդներին, որը որ իրականում բացի դեղորայքային եւ բժշկական տարբեր միջամտություններից շատ ավելի կարող է լինել կարևոր հիվանդի ապակինման գործում։ Ծառայության բերումով փոխգնդապետը, ինչպես եւ շատ սպաներ, ամեն օր չէ որ վերադառնում է հայրենի օջախ, այնտեղ, ուր նրան է սպասում ծնողը, կինն ու երեխաները։ Սակայն երբ ընտանիքում իշխում են փոխհմբռնումն ու սերը, դժվարությունները դառնում են աննշան ու հեշտ հաղթահարելի։ Երբ ընտանիքում հայտնեցին լուրը նշանակման մասին, ընտանիքը ապրեց մեծ ոգևորություն, մեծ հպարտություն, որը անդրադարձավ, հետադարձելու անդրադարձավ եւ ոգեւորեց նաեւ ինձ ավելի մեծ ուժով եւ եռանդով եկա նոր ծառայության վրա ծառայական խնդիրները կատարելու։ Այսպիսին է բժիշկ, սպա, ընտանիքի հայր եւ վերջապես իր ձգտումների եւ ցանկությունների մեջ պարզ ու ազնիվ հայ զինվորական Դանիել Մկրչյանը։ Մեր բանակի սպաներից մեկը, ում կյանքի գլխավոր ուղենիշը հայ զինվորականին առողջություն պարգևելն է։ Հովհանես Պարաշյան, Ներսես Իվանյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Սիրելի տղաներ, տղակ, եթե այսօր Բաքիում լսվում է երեխաների երջանիկ զնգուն ծիծաղը, դա միայն շնորհիվ ձեզ։ Եթե այսօր Երևանում երիտասարդ զույգերը սիրահարված կարողանում են իրար ձեր ձեր բռնած, հանգիստ ման գալ, ամուսնանալ,
սերունդ դաստիարակել դա միայն շնորհիվ ձեզ։ Եթե այսօր մեր պապերը եւ տատերը կարողանում են վայելել իրենց հանգիստը, վաստակած հանգիստը, դա նորից միայն շնորհիվ ձեզ։ Եթե այսօր Սփյուռքում կարողանում ենք ասել, որ մենք հայ ենք, հայապահպանման գործ տանել, դա նորից միայն ու միայն շնորհիվ ձեզ, որովհետեւ Սփյուռքը առանց Հայաստանի միտք չունի, իսկ Հայաստանը կա նորից։ Շնորհիվ ձեզ, խոնարհվում եմ ձեր առջև, բարի ծառայություն, բարի վերադարձ, մերսի։ Եվ թողարկման վերջում նորանկախ Հայաստանի զինված ուժերն ընդամենը 25 տարվա պատմություն ունեն։ Դա մի ճանապարհ էր, որի ընթացքում տարական հանդերձանքի ու փամփուշտի խնդիր ունեցող խմբերից ձևավորված բանակը վերածվեց հզոր ու միասնական օրգանիզմի, որն ունակել ուծել ամենաբարդ, երբեմն անլուծելի թվացող խնդիրները։ Այդ քառորդարյա ճանապարհին ձևավորվեցին գումարտակներ, գնդեր, բրիգադներ, զորամիավորումներ և ամբողջացավ ողջ ժողովրդի հպարտությունը հանդիսացող հայոց բանակը։ 20 տարի առաջ ձևավորվեց բանակի կարևորագույն ստորաբաժաններից մեկը՝ 4-րդ բանակային զորամիավորումը։ Այն առարիկ է պահում մեր պետության հարավարևմտյան սահմանները։ Հոբելյանական տարեդարձի արդիվ զինուժը շնորհավորում է զորամիավորման ողջ անձնակազմին՝ մաղթելով անկոտրում ուժ և անվտանգ ծառայություն։ Հավասարությունը դեպի ձեզ։ Ողջունելով հյուրերին, զինված ուժերի 4-րդ բանակային կորպուսի հրամանատար գնդապետ Վալերի Քոչարյանը ներկայացրեց զորամիավորման անցած ուղին և ձեռքբերումները։ Մենք շատ ենք կարևորում հասարակության յուրաքանչյուր ոլորտի հետ համագործակցությունը, քանզի ոչ միայն հրամանատարի ու զինվորի համար աշխատանքի, այլև հասարակության հետ համատեղ ջանքերի շնորհիվ է այսօր հայոց բանակը հասել պատրաստության բարձր աստիճանի, ու այն ամեն օր ամեն ժամ հաստատում է երկրի սահմաններում, հուսալիորեն պաշտպանելով մեր ժողովրդի խաղաղ արարումը։ Տոնական միջոցառումը եզրափակվեց հատուկ նշանակության ստորաբաժանումների զինծառայողների ներկայացրած ցուցադրական վարժություններով։ Տոնական օրը հետաքրքրական և հագեցած դարձնելու նպատակով բանակային կորպուսի սպաները երեխաներին հնարավորություն ընձեռեցին անմիջականորեն շփվելու և ծանոթանալու զինատեսակներին, հետևելու դրանց աշխատանքին ու կիրառման ձևերին։ Կուզեմ, որ շուտ լինեն այսպես բառատեր, որովհետև մեզ համար շատ հետաքրքիր են դրանք։ Պես շփվում են սազատների հետ, զենքերի հիմիկվանից թող իրանք հասկանան, որ իրանք երկրի պաշտպան են դառնալու։ Երեխաների մոտ արդեն երազանքը ձևավորվում ապակա զինվոր դառնալու սերա ծնվում և բոլորն էլ աղթեւուր դառնալու են զինվոր երկրի պաշտպան։ Ինձ դուր են գալիս զենքերը և տանկերը, Սմերչը։ Շատ դուր եկավ կռիվները, ես երկերը։ Ինքնատիպ ու անմիջական այս նախաձեռնությունը ոգևորել էր նաև երեխաների ծնողներին։ Լիքը բաներ կար, որ ես ծառայած լինելով չեմ տեսել, որ բանակ ունի տես բաներ, այսօր տեսանք, ուրախ ենք, որ մեր բանակը զինված է, մենք էլ մեզ կապահով ենք։ Մին բալիկներ մեծանա, ինքն էլ զինվորական կդառնա։ Նայր Ամելքոնյան, Ներսես Իվանյան, Արթուր Ղարիբյան, Զինուր։ Ժողովրդի կողմից ինձ վստահված, պետական սահմանի մարտական դիրքը, պատրաստ եմ պաշտպանել ազնվիրաբար, մարտավորվում եմ սրբորեն կրել հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը, լինել զգոն և խիզախ, պատվով կատարել որդիական մարդկը, Եվ համայն Հայաստանի ապագայի։
Երթում եմ։ Երթում եմ։ Եթերում զինուժն է, շարունակեք հետևել մեզ նաև համաշխարհային սարդոստայնում, պաշտոնական կայքի, սոցցանցերի և մեր YouTube-յան էջի միջոցով։ Իսկ մենք զինվորական կարգապահությամբ կհանդիպենք հաջորդ շաբաթ, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։